Մի խափեք ազգին, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Սկսենք սկզբից, որպեսզի հասկանալի լինի։ 1988 թվական, Սումգայիթի ջարդ էր։ Էստեղ հայտնի չէ, ձեզ համար հայտնի չէ, մենք ամեն ինչ էլ գիտենք, թե ինչի Զորի Բալայան և մի քանիսին Մոսկվայից, ինչպես դուք եք ասում, կուտ էին տվել, որպեսի բարձրացնեն, թե իբր Արցախը առանձնանում է Ադրբեջանից, քանի որ Գորբաչովը տվել էր այդ հնարավորությունները դեմոկրատիան։ Եվ առաջինը ինչի հայերը։ Եվ այդ ոչխարի և մի քանի ոչխարների պատճառով 500,000 հայ կորցրեցինք Ադրբեջանում, բայց մինչ այդ, լինելով Ադրբեջանում 1988 թվականին, սկզբին հունվար ամսին, մի գրագետ ադրբեջանցի հրավիրել էր իր տուն և զրույցի ժամանակ ասաց, որ ադրբեջանցի, հայ, հրյա, ռուս, բոլոր ինտելիգենցիային Բաքվի կենտրոնից և այլ քաղաքների կենտրոններից նոր տներ են կառուցում ծայրամասերում և նրանց դուրս հրավիրում այդտեղ, իսկ ադրբեջանցի ոչխարապահներին բերում կենտրոնի այդ տները, որոնք նույնիսկ գաղափարել չունեն այդպիսի տներից և նույնիսկ լոգարաններում պահում են ոչխարներ։ Ասայց ես ամաչում եմ, որ այդ ազգի ներկայացուցիչ եմ։ Էստեղ ինչն էր հարցը։ Պետք էր հայ ազգին կենտրոնացնել մի թաղամասում, որտեղ ավելի հեշտ լիներ ոչնչացնել։ Այս ծրագիրը արդեն Գորբաչովը, որ պետք է հեղափոխություն կատարի, իբր որը սատկեց մեկ օր առաջ, հեղափոխություն կատարի և իբր դեմոկրատիա և այլն հայերն էլ ցանկանում են Արցախը առանձնանա, սա արդեն վաղուց պատրաստված էր, դեռ 1982 թվականից պատրաստվել էին արդեն այս տները, որտեղ ամեն մի ազգի քշել էին ինչ-որ մի թաղամաս, որտեղ ավելի հեշտ լիներ ոչնչացնելը։ Եվ սա պետք է կոմունիստների ժամանակ ազգը ունենար գաղափարախոսություն, ունենար թեկուս փակ ինտելիգենցիա, որոնք ազգի առաջընթացը առաջ կտանեին, ոչ թե լիներ այդպիսի անորոշ ի վիճակ, Մոսկվան է որոշում, բայց այնտեղ էլ հասկանալի էր։ Ձեզ համար մի գուցե հասկանալի չէր, բայց ես նույնիսկ 14 տարեկան հասակում արդեն գիտեի աշխարհի տերերն ովքեր են և ոչ մի Գորբաչով և այլն չկան, դրանք բոլորը սուտ են։ Եվ այդպիսով մենք կորցրեցինք Ադրբեջանի 500,000 հայերին, որոնք այսօր միլիոն և ավելի կլինեին, որոնք ձեռքում կլիներ Ադրբեջանի հարստության զգալի մասը, միևնույն ժամանակ մենք կորցնում ենք այսօր Արցախը։ Սպիտակի երկաշարժ։ Սպիտակի երկաշարժը նույնպես սա, ինչպես նշում են տարբեր ֆիլմերում, որ Նախիջևանում տեղադրել էին և դա եղավ պատճառ, այդ զենքերը միանգամից օգտագործեցին, այդպիսի բան չկա։ Սովետական միությունը ուներ ռեզոնատորներ, որով երկրի հաճախականությունը բարձրացնելով և այն ուղղորդելով որևէ տեղ, միևնույն ժամանակ, ինչպես սպիտակի այդ սարում գտնվում էին ռուսական զենքեր մի քանի պայթյուն և որից հետո տեղի ունեցավ և հորիզոնական և վերտիկալ երկրաշարժ։ Երկրաշարժները լինում են հորիզոնական կամ վերտիկալ, երկուսը միասին չեն լինում, իսկ միայն արեստականի ժամանակ է հնարավոր երկուսը միասին։ Ես ինքս ներկայում եղել այդ երկրաշարժի ժամանակ և ինքս տեսել եմ, թե ինչպես և հորիզոնական տեղի ունեցավ և տեղի ունեցավ նաև վերտիկալ, որը հնարավոր չէ, որը անմիջապես գալով Հայաստան
դա հերքեցին նաև ճապոնացիները, նաև հրեաները, եւ հրեաները այդ ժամանակ նաև բժիշկներ էին ուղարկում, որոնք գաղտնի նաև խոսում բացադրում են եւ ճապոնացիք, պարզ բացադրեցին, թե իրականում ինչ կարող էր տեղի ունենալ, քանի որ նրանք այդ ամենից նույնպես տեղյակ են. Եվ իմ հավաստի տվյալներով, մեր հավաստի տվյալներով, սովետական միությունը, որը դարձավ Ռուսաստան, այդ սարքերը 2004-5 թվականներին 15 միլիարդ դոլարով մեկ հատը վաճառեց ամերիկացիներին, որոնք նույնպես կատարեցին մի շարք եկաշարժեր, այդ թվականներին դիտարկեք որ երկրներում և կտեսնեք, որ նույնն է. Այդ սարքը գտնվում է երկու տիր կամ ֆուր, ինչպես ասում եք, այդ մեծ մեքենաների վրա, որոնք իրար միացում են և որի ժամանակ սկսում է արդեն հաճախականություն, և հաճախականությունը ուղղորդում է այնտեղ, որտեղ փոքր պայթյուն է և որը հանգեցնում է նաև դրան։ Դրա համար միայն շներ, ձկներ և այլ կենդանիներ միայն վերջին պահին, երբ որ արդեն ռեզոնանսը հասցրել են գագաթնակետին և կատարել պայթյուն սպիտակում, միայն այդ ժամանակ նրանք սկսեցին արձագանքել, մինչ այդ չէին արձագանքում։ Սա Գորբաչովի նվերն էր հայ ազգին։ Այսինքն, ինչպես նշել եմ, 1915-22 թվականներին հայերին թողեցին այս փոքրիկ երկիրը, որպեսզի սովետական միությունում 123-100 ռուբլով հայ գիտնական, գիտատեխնիկական աշխատողները աշխատեն, հետագայում, ինչպես նշել եմ նաև նախորդ ֆիլմերից մեկում, Դեմիրճյանը խնդրեց Բրեժնևին, բոլորը ծիծաղեցին 24-25 համագումարի ժամանակ, և Բրեժնևը վերջում կանգնելով ասաց, որ ես հավանում եմ ընկեր Դեմիրճյանի ասացը և Հայաստանի արդյունաբերությունը կավելացնենք 49%-ով, և կառուցվեցին այդքան գործարան ֆաբրիկաները։ Այս ամենը ձեզ միշտ խափել են, թե ինչը ինչպես է տեղի ունեցել։ Եվ այդ ժամանակ ստեղծվեց նաև Ղարաբաղ կոմիտեն, Ղարաբաղ կոմիտեում էին Իգոր Մուրադյանը, Վաչե Սարուխանյանը, Վազգեն Մանուկյանը, Համբարձում Գալստյանը, Սամսոն Ղազարյանը, Աշոտ Մանուչարյանը, Գագիկ Սաֆարյանը, Զորի Բալայանը, Սիլվա Կապուտիկյանը։ 1988 թվականի մարտին շարժմանը միացել են Դավիթ Վարդանյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, Բաբկեն Արաքսյանը։ Մարտին հրապարակում է Ղարաբաղ կոմիտեի առաջին կազմը, բաղկացած 9 հոգուց, և պարշեր պետք է կամ Համբարձում Գալստյանը, կամ Վազգեն Մանուկյանը լիներ Հայաստանի առաջնորդը, և պարշը դարձավ, թե ինչպես այս երկու սրիկաները երկրորդ անգամ Մոսկվայի Բուտերկայում, երբ որ 8 անդամներին տարել էին այնտեղ փակել, այս երկուսին տարան ԿԳԲ-ի պադվալները, և նրանք այդտեղ կնքեցին Հայաստանի վերջնագրի իրենց ստորագրությամբ, թե ինչպես պետք է կատարեն։ Եվ դրա համար այս ծաղրացույին 93 թվականից սկսած նրանք պատրաստում են, որպեսի 2018-20 թվականներին մինչ օրս այս ծաղրացուն վերջ տա Հայաստանի պետականությանը։ Այս ամենի մասին նաև շատ մարդիկ են տեղյակ եղել, ինչպես տեղյակ է եղել Ստամբոլցյանը, ինչպես տեղյակ է եղել Աշոտ Մանուչարյանը, նաև այստեղ Բաբկեն Արաքսյանը և մի շարք անդամներ, որոնք հասկացել էին, թե ինչ է տեղի ունենում, որոնք հեռացվեցին, մի մասն էլ սպանվեց։ Սա ոչ թե Մոսկվայի ԿԳԲ-ի լրիվ կատարածն է, այլ նշանակություն չունի, թե ով
ում որտեղ է նշանակում։ Լևոն Տեր-Պետրոսյանը մեծ հնարավորություն ուներ փախչել Սիրիա և այլ երկրներ, և նույնիսկ մեծ գումար աշխատելով այդ ժամանակ փախչել Բրազիլիա, մի տեղ պահկվեր և կառավարությունը հանձներ իրական հայերին։ Բայց նա հլու հնազանդ կատարում էր Մոսկվայի հրահանգները, միևնույն ժամանակ ոչնչացնելով Հայաստանի արդյունաբերությունը, ամբողջ հին սովետական միությունում լույսեր, միայն Հայաստանում էին հովարային անջատումները և այդ ժամանակ կատարում էր ամենասարսափելին մարդու ձեռքի գործիքները, այսինքն այդ բոլոր գործարան ֆաբրիկաները ոչնչացնում, որպիսի հայերը հեռանան Հայաստանից, ինչպես ինքն էր ասում, 700 000 հայ լինի մեզ համար աշխատելու։ Եվ Վրաստանից ամեն ամիս 3 միլիոն դոլար գումար գալով Վրաստանին էր վաճառում, Թուրքիային էր վաճառում Հայաստանի էլեկտրաէներգիան, Հայաստանի բանկերը դարձրեց 0, և այստեղ կասեք, թե հայեր և նրան սկսում են լևոնականները, իր ծառաները գովել, թե նա հաղթանակած նախագահ է։ Նա ոչ մի հաղթանակած նախագահ էլ չէ, հաղթանակ տարել են նրանք, ում ինքը վերջում մորթեց, և ըստ իրեն, և որ միշտ խոսում է, Արցախը պետք է տանք և նաև այլ մասեր, որպիսի հանգիստ ապրենք։ Հանգիստ ապրել այդպիսի ոչինչ չկա։ Եվ այս դեպքի վերաբերյալ պատմեմ մի փոքրիկ դեպք և արագ վերջացնենք այս ֆիլմը։ Մոտ օրերս նայում էի մեկ ֆիլմ, նորվեգական մեկ ֆիլմ էի նայում, և որ երկու նարկաման մի փոքրիկ թերակղզե էին գնացել և այնտեղ իբր բարեկիրթ երիտասարդներ ներկայանալով հերթով 3-4 ընտանիք մորթեցին։ Մի ընտանիքում, որտեղ կին, ամուսին և տղա երեխան էր, նրանք աղերսում էին, որ անմիջապես մեզ մորթեք նախ մեզ հետո մեր տղային, որպեսի ոչինչ մենք չտեսնենք, այդ ցավը երկար չապրենք։ Եվ այստեղ այս ֆիլմը ինձ այդ պահին զայրացրեց, հետո նրանք գնացին մեկ տուն, որտեղ մի պառավ կին էր, ամուսինը ծանր հիվանդ պառկած, այդ պառավ կինը հազիվ բացելով դուռը, նրանք նույն ձև նախ կուլտուրական հետո սկսեցին տանջել պառավին, պառավն ասաց, ես բոլոր փողերի տեղն էլ ցույց կտամ ձեզ, ամեն ինչի տեղն էլ ձեզ ցույց կտամ, վերցրեք ամեն ինչ, ես արդեն հոգնել եմ ամուսինս հիվանդ, և նրան էլ մորթեք, և ինձ էլ մորթեք, միայն ինձ տարեք դրեք իմ անկողինը և թող հանգիստ պարկեմ։ Եվ այնտեղի ձեզ ցույց կտամ, որտեղ է գումարները կվերցնեք, և եթե ինչ-որ բան չեք հասցնի, նաև կասեմ հետագայում ինձ մորթեք և դուրս եկեք։ Այս կնոջը անկողնում պարկացնելուց հետո, այս կինը անկողնուց և ցույց տվեց, որտեղ են գումարները, սրանք բացելով սեյֆը գումարները հափշտակում էին, դա նրանց ննջարանում էր, և կինը անկողնուց հանելով հրացանը երկուսին էլ գնդակահարեց։ Եվ որ ոստիկանները եկան, նա ոստիկանը ասեց, կարող էր չսպանել, վնասազերծել, հետո մենք նրանց կդատեին։ Այդ կինը ինչ ասեց։ Այդ պառավ կինը ասեց, ես այսքան տարի ապրել եմ և իմ հետագա կյանքը ցանկանում եմ ապրել մարդու նման, ոչ թե ապրել այնպես, ինչպես դուք եք թելադրում, իսկ ինձ համար մարդը նա է, ով ոչնչացնում է սրիկաներին, բանդիտներին և նրանց, ովքեր դիպչում են մարդուն։
88 տարեկան, համարյա 90 տարեկան կինը հասկացավ այդ ամենը, իսկ 10 միլիոն հայերի մեջ միայն մի քանի անգամ է եղել, որ պատրաստվել է մահափորձ սրանց նկատմամբ. Եվ այսօր ազգը նստած նարդի և այլն խաղալով չել մտածում, որ իրենց երեխաների ապագան է ոչնչացված և իրենք դառնալու են գնչում. Եվ այստեղ ոչ թե մեղավոր են նաև այդ մեծահասակները, մեղավոր են նաև երիտասարդները, որոնք իրենց ծնողների վզից բռնած չեն ասել. Մայրիկ, հայրիկ, գնում ենք ընտրում սրան և այնտեղ այնքան ենք մնում, թեկուզ տուրել ուտենք, մինչև ճիշտ քվեարկություն տեղի չունենա։ Եվ հենց երիտասարդները նույնպես իրենց ապագայի վրա թքածուն են։ 96 թվականի Մանուկյանի հաղթանակը Լևոնը այստեղ նույնպես մսխեց, պատճառը նա էր, որ այստեղ կային նաև այն ուժերը, որոնք ցանկանում էին իրոք Հայաստանը կառուցել, որից հետո Լևոնը իբր իրեն դուրս են անում, այդ խաղը խաղաց և տվեց Ռոբերտ Ումուդովին։ Ումուդովը Բաքվի ԿԳԲ-ի գործակալ, ազգությամբ ազերի, և Ումուդովի կատարածը որն էր։ Ումուդովը պետք է բարոյազրկեր մինչև վերջ հայ ազգին, և Լևոնը ինչը չէր կատարել, նա մինչև վերջ հասցներ դա կատարել, միևնույն ժամանակ հարստանար, և Հայաստանում տիրում էր միապետություն, փակ միապետություն, միայն իրենք պետք է հարստանային, իսկ ազգը 100-120 դոլարով պետք է աշխատեր։ Եվ եթե մենք դիտարկում ենք 120-100 դոլարով աշխատող ազգին, ապա այդ ազգը պետք է մահանար։ Նույնիսկ Օսմանյան կայսրության ժամանակ հայերը հարյուրապատիկ ավելի հարուստ են եղել, քան սրանց տիրապետության ժամանակ Հայաստանում։ Եվ սրան ստիպելով, որ Արցախը պետք է հանձնի, սա Պուտինին խնդրելով նշանակեց Սերժ Նարիմանովին։ Եվ Սերժ Նարիմանովի համար արդեն մնացել էր Տաշտի քերանքը, և նա իր եղբոր Սաշիկի հետ միասին սկսեց ամբողջը քերել, միևնույն ժամանակ փչացնելով դատավորներ, դատախազներ, զինվորականներ և այլն, և ծաղր ու ծանակի ենթարկվեց և հայ դատարանը, և հայ ոստիկանը, և հայ զինվորականը։ Միևնույն ժամանակ նաև Աղվանստանի ձեկող նարկոտիկներով նա բացի Հայաստանի թալանը նաև դրանով սկսեց հարստանը։ Եվ որ Պուտինը նրան արդեն առաջարկեց Արցախը տալ, նա 2 տարի ժամանակ շահեց 16 թվականից հետո, որից հետո հանձնեց այս կործանիչին, որը համաձայնվեց ցանկացած գնով մինչև վերջ տանել Ադրբեջանի և Թուրքիայի Ռուսաստանի հաղթանակը և վերացնել Հայաստանը։ Այս փաստերը, եւ որ Հայաստանում ասում են սա լավն է, սա վատն է, մեկ խաբի ազգին, ամենից վատ բանը խաբելն է, իսկ խաբել ազգին դա ամենամեծ դավաճանությունն է։ Ճշմարտությունը ազգին և ազգի բարոյականության և բարոյության համար ավելի արժանիք ունի, քան խաբելը։ Եթե վաղը ազգը չունի հաց, ապա այսօր պետք է ասվի, որ վաղը հաց չի լինելու, ոչ թե խաբել գալու է այստեղից կամ վաղը չկա, դա օրինակի համար եմ ասում։ Եվ նույնը, եթե սա խաղեր, Նիկոլը կամ ինչ-որ, Նիկոլը մեկին պետք է հանձնարարեր, որ բոլորը պետք է հանձնենք, այնպես արեք, որ հանգիստ հանձնենք, վերջացնենք, քանի որ մեզ ստիպելու են, օրինակի համար ատոմային բոմբ են գցելու մեզ վրա։ Ոչ թե խաբել այս ձևով
որով խապեցին այս շորսը և 100,000 ընտանիքներով հաշված 121,000 հոգի, որոնք և հայեր կան, և ջհուդներ կան, և ազերի թուրք ծագումով, որոնք կործանեցին Հայաստանը, բոլորը դե լավ գիտեք, ՀՇ, ՀԿԿ և նիկոլականների բոլոր անձնակազմները, այդ ամենի մասին ասել են նախորդ ֆիլմերում, դրա համար մեկ խափի ազգին ասեք ճշմարտությունը, իսկ ճշմարտությունը 143-ի նոր աշխարը, սա նորից մնում է նույնը, բայց ինչի համար ես մի քանի ֆիլմում սկսեցի վախեցնել ազգին, ոչ թե դա խապելու համար, այլ ոչ թե քնեք, հիմա էլ ամերիկացիք են գալու մեզ փրկեն, չեն գալու ձեզ փրկեն, 143-ի նոր աշխարը մեր ստուգված 3 կանալներով, լրիվ տվյալներով, այսպիսին է լինելու, Թուրքիային այժմ պետք է ցանկանան անգլոսաքսերը կտրել Վրաստանից, ինչի համար, եթե անգլոսաքսերը այստեղ պաշտպանում են Հայաստանը և Զանգեզուրը և Պուտին, Ալիև, Էրդողան չեն կարողանում այսպիսով իրար հետ կապ ունենալ, ապա կապը մնում է Վրաստանը, իսկ Վրաստանին Հայաստանով նույնպես կտրելով այսպես, Հայաստանին տալով այս մասը, նույնպես ամեն ինչ վերցնում է Հայաստանը իր վրա, Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա կապը ցամաքային լրիվ ոչնչացնելով. Սա անգլոսաքսերի վերջին հայտարարությունն է, վերջին հանդիպման ժամանակ, որտեղ հանդիպել են 17 գլխավոր անդամներից և երկրորդական մի քանի անդամներ, 17 հոգի, որոնք քվեարկել են, որ Հայաստանը պետք է մնա այսպես և սա, որպիսի ռուս թուրքերը չկարողանան ցամաքով այսպես անցնել. Ռուս թուրքերը նույնպես Բաթումում, թուրքերը մեծ ազդեցություն ունեն, համարյա Բաթումը թուրքացրել են, նույնպես այստեղ այս երկու մասը միացնելով Հայաստանին, այսինքն Հայաստանի Վիլսոնյան քարտեզը տալով, Վրաստանին փրկում են դարձնում այստեղ ոչ որոշիչ և ոչ էլ կրվին մասնակից, կրվին մասնակից մնում ենք մենք, որը թույլ չենք տալիս ըստ անգլոսաքսերի ցանկության, որ թուրքերը այսպես անցնեն Ռուսաստան, կամ այսպես Ադրբեջանով անցնեն Ռուսաստան, կամ ադրբեջանցիները այսպես Թուրքիա, և միայն վրացիները թույլ են տալիս այդ նավթամուղ գազամուղը, որը այստեղ Հայաստան լինելով նույնպես մենք պետք է սրան հսկենք, բայց սա չի նշանակում, այստեղ աշխարը նույնպես, ինչ եմ սա ներկայացրել, այստեղ աշխարը նույնպես որոշակի կձևափոխվի, տիբետցիները կառանձնանան, այստեղ նաև Հնդկաստան, Նեպալ և այլն կլինի փոփոխություններ, ինչպես նաև փոփոխություն կլինի Աղվանստան, Պակիստան այս մասերում, իսկ Իրանին տալով նաև մեծ արտոնություններ, հնարավորություններ, ինչպես նշել եմ, Իրանը ունի երկրորդ ամենից շատ գազը, անգլոսաքսերը հրաժարում են առաջի, երրորդ, չորրորդ, Թուրքմենիա չորրորդ, Ադրբեջան երրորդ, Ռուսաստան երկրորդ գազից, որը նույնպես իրենցն է երբ ցանկանան կվերցնեն, թույլ են տալիս միայն իրանական գազը այս պահին և մի քանի տարիների ընթացքում, մինչև 30-ական թվականները, որպեսի Իրանը վաճառի իր և սրանք սկսեն ավելի նվաստանալ և կործանվել, այստեղ նաև Թուրքիայի խաղերը Պուտինի հետ դուր չի եկել անգլոսաքսերին և այստեղ նույնպես կարող են կատարել փոփոխություններ, ինչպես նշեցի նաև Թուրքիային ատոմային զենքից և նոր
տեխնոլոգիական զենքերից անգլոսաքսերը կզրկեն Թուրքիային եւ Թուրքիան կդարձնեն նորից այն մակարդակի վրա, ինչպես 1950-ական թվականներին, նույնը ազերիներին, եթե այդ ամենը չեն վաճառում եւ պահեստային վիճակով մնում է ազերական, ռուսական եւ թուրքմենական գազը։ Այստեղ կարող են Հնդկաստան եւ Չինաստան գնել սրանց գազը, բայց նրանց նույնպես դրել են այնպիսի ռամկաների մեջ, որ ինչ պետք է կատարեն եւ ինչպես պետք է սա կատարեն։ Եվ այստեղ նաեւ հնարավոր է, որը արդեն այս ամսից հնարավոր լինի ատոմային պատերազմ, որը մեր Հայաստանի համար դա ընդհանրապես նշանակություն չունի, քանի որ մեր վրա չի գցվելու։ Միայն այստեղ մեկ նշում, նաև հայերը պետք է պատրաստվեն զենք ունենալ փոքրիկ մարտերի համար Թուրքիա կամ Ադրբեջանից ներխուժումների համար։ Քանի որ Հայաստանում Պուտինյան Նիկոլն է, ապա անգլոսաքսերը Հայաստանի բարորությունը կատարում են Իրանի միջոցով եւ ինչպես իրենց փաստաթղթում են նշվում, Հայաստանում նաեւ նրանց ձեռք է տալիս մեծ մասը կոտորվեն եւ որից հետո դրսի հայերից բերվեն Հայաստան մեծամասամբ Ֆրանսիա, Եվրոպա, հերթականության Ամերիկա հայեր բերվեն Հայաստան, նույնպես քրդացած հայեր, միայն Իրանը չի համաձայնվել, Իրանի հայերը, որպիսի Հայաստան գան, երբ որ ինչ-որ ջարդ կկատարվի։ Դրա համար, որպեսի ջարդ չկատարվի, պետք է զինվել և օր առաջ Պուտինյան Նիկոլյան այդ խայտառակությունը դեն նետել։ Ինչ եմ այս ամենը ասում։ Երրորդ համաշխարհանի պիկը նաև 143-ը որոշել է կատարել Արցախի կամ Հայաստանի վրա հարձակումով, որ դրանից սկսվեց իրենք կանգնեցին պաշտպան։ Բայց եթե դուք քեզ չես պաշտպանում, այս մեծ ձեռքը սրան հարվածի թե նրան, միևնույն է տակից քեզ հարվածելուին, եթե դու պատրաստ չես։ Դրա համար սիրելի հայրենակիցներ, սիրելի հայեր, ես մյուսների նման ձեզ չեմ խաբում եւ չեմ ասում, սրանք կգան կփրկեն, սրանք այս կանեն։ Միայն ասում եմ նրանց ծրագրերը եւ ընդհանրապես բոլորը մեկ խաբի ազգին, մեկ խաբի, որ սա ով է կամ նա ով է, եթե չգիտեք, ավելի լավ է լռել, քան խաբել, որ գիտեք էս էսպես, էն էնպես։ Հայաստանում այսօր այդ 120 հազարը, որոնք փողատեր են Լևոն Սերժ, Ռոբերտ Նիկոլի կառավարությունների ժամանակ նրանց օգնությամբ, նրանք միշտ ռուսամետ են, նրանք միշտ այդպես էլ հպատակ կմնան։ Եվ հայերին նաև մեկ զգուշացում, Հայաստան կոչվածը, մեծ Հայաստան, թե այսօրվա Հայաստանը միշտ մանրադրամ է լինելու ռուսների համար թուրքերի հետ, քանի որ Բոսֆոր Դարդանելը թուրքերը օգտագործում են մեզ, ռուսները, որպեսզի կտոր-կտոր վաճառեն։ Դրա համար ռուսը իր շահերից դրտված, իր միակ ծովային ճանապարհը դեպի աշխարհ, մնացածը բոլորը կամ այս մասով է, կամ այս մասով, որտեղ հսկում են անգլոսաքսերը, եւ այստեղ, եւ այստեղ, եւ այստեղ, միակ այս ճանապարով, դրա համար մեզ միշտ ռուսը օգտագործելու է։ Դրա համար մոռացեք, որ նաև անգլոսաքսերի ստեղծած այս մեծ երկիրը կարող է մեզ օգնել կամ փրկել, եթե նա աշխարհի միայն 2%-ն է տալիս, արտադրանքի 2%-ը, այսինքն ինքը ոչինչ էլ իրենից չի ներկայացնում, ինչպես նաև Մոնղոլիան է, կամ Ղազախստանն է, իր տարածությամբ Ղազախստանը կամ Մոնղոլիան ավելի մեծ են, քան Եվրոպան, բայց իրենցից ոչինչ չեն ներկայացնում ըստ իրենց չափերի։
Եվ այսօր բևեր և հայաստանյան ուժեր, սրանցից ոչ մեկը ոչինչ էլ չի խոսում և այլ ուժեր, և բևերը և այլ ուժեր չունեն ոչ մի դաբրո, ոչ մի և անգլոսաքսերից, և թեկուս Իրանից պատրաստված կամ Հնդկաստան, Չինաստան կամ այլ երկրներից, Ֆրանսիայից և այլն պատրաստված, սրանք միայն ազգի շահերի համար դուրս եկած պայքարողներին։ Եվ նշանակություն չունի, թե սրանցից ովքեր են կամ նրանցից ովքեր են, միշտ պետք է հասկանալ, ինձ թվում է, հայերը սրանց չեն ընդունում, օրինակ բևեռին, նրա համար, որ այս մարդիկ չունեն ինչ-որ մեկին կոնկրետ դաբրո, որ ես պետք է կատարեն, քանի որ հայերը սիրում են պատրաստի ստանալ, և երկրորդը մտածելով, որ մի մասն էլ Սորոսի հետ է աշխատել, ինչ կապ ունեն սրանք Հայաստանի փրկության հետ. Սորոսը նույնպես ինչպես կարող է ոչնչացնել, այնպես էլ կարող է փրկել ոչնչացնելով մեկ այլ երկրի. Դրա համար անգլոսաքսերը Սորոսին դրել էին նրա համար, նախ Ադրբեջանին հարստացրեց Հայաստանին ոչնչացրեց, և այսօր էլ պետք է, որ Ռուսաստանը ոչնչանը, դրա համար Հայաստանը այս մասում փակում է բոլոր ճանապարհները ազերի, թուրք, ռուս այս ճանապարհով, մնում է վրացին, եթե այստեղ փակում է, նորից մնում է իրենց միայն ծովային այս ճանապարհը այսպես. Դրա համար անգլոսաքսերի ընդունած որոշումները, թե ինչի այս պահին տվեցին սրան, հետո վերցրեցին, տվեցին սրան, սրանք նրանց խաղերն են, որոնք 100,000, 520, 10 տարով իրենց բոլոր ծրագրերն են, որոնք մտածված են և որոնք կատարում են այդ ծրագիրը, ինչպես հայերը ունեին իրենց ծրագիրը։ Այստեղ միայն հայերին զգուշացում, որ նորից չսկսեք գովաբաներ, որ աշխարհի ամենահին արարիչ ազգն ենք, վերջացեք այդ բաները, դրանք անգլոսաքսերին դուր չեն գալիս, ինչպես նաև նշեցի, որ այդ Հենրիկ Մխիթարյանին ասեք, որ հայկական դրոշով ելույթ չունենա Անգլիայում, և անմիջապես նրան վաճառեցին։ Նույն այստեղ զորաց քարերն է, թե այլ խոշոր կամ հնադայրյան ինչ-որ կառույցներ կան, բոլոր այդ կառույցներին դիտարկեք այնպես, որ օրինակի համար զորաց քարերում եղել է այստեղ ինչ-որ ցիվիլիզացիա, որը զբաղվել է սրանով, դա ավելի ճիշտ է, քան մենք հայերս ենք առաջին անգամ, մենք գիտենք դա, բայց դա անգլոսաքսերին դուրս չի գալիս, ինչպես նաև Գագարինի աղջիկը հոր հուշերից նշել էր, որ հայրս նշում է, որ բոլոր տեզերագնացներին դուր չէր գալիս, որ ես եմ առաջինը, իր տարիքավորներին այդ ժամանակվա, ոչ թե իրենք են առաջինը, օրինակ ինչի չէ Տիտովը, որ Գագարինն է։ Նույն այստեղ սա դուր չի գալիս նաև բոլորին, այդպիսի բաները պետք է թողնել միայն մեզ համար, մեր գաղտնի դպրոցների համար, որտեղ պետք է ուսուցանվի, որ մենք ենք հին ազգը, մենք այսպես, այնպես, ես ենք կատարել, այն ենք կատարել և այլը, և այլը, այդ մասին չպետք է խոսվի։ Եվ նոր աշխարը լինելու է այսպիսին, ինչպես նշեցի, և այստեղ մեկ փորձի նորից խաղալ, որ ռուսը ես կանի, թուրքը են կանի, ռուսը և թուրքը դրանք բոլորը խաղացողներ են, մանր խաղացողներ են անգլացիների ձեռքին։ Եվ որ անգլոսաքսերը այսպես վերցնում են և այս ամենը տալիս են Հայաստանին, փակում են և այս ճանապարհը, այստեղից այլևս ճանապարհ չի լինում, և այստեղով նույնպես ճանապարհ չի լինում իրենց համար։ Սա է անգլոսաքսերին, ռուսներին, թուրքերին, ազերիներին միանգամից պատժելու, քանի որ նրանց ասասները
չէին լսել եւ այստեղ նույնպես Բայդենի աշխատակազմը նույնպես անգլոսաքսերին ներկայացրել են, որ թուրքերին եւ ռուսներին եւ հատկապես ազերիներին մի քանի անգամ ներկայացվել է, որ խելոք վերընգեք ձեր տերը, եւ դրա համար նաեւ այս պատժի համար մենք կստանանք սա, բայց ոչ թե մենք կստանանք այս ամենը, կստանան նրանք, ովքեր արժանի են։ Դրա համար որպեսի արժանիքներ ունենակ, այսօր վաղը դուրս եկեք, նշանակություն չունի ում հետ, Պողոսին ընտրեք ձեզ ղեկավար, դուրս եկեք եւ ասեք, որ Կրեմլյան այդ տականքներին պետք է ոչնչացնենք եւ ընդունում ենք նոր կառավարություն, դնելով Պողոսին մեր ղեկավար եւ այդպիսով փրկեք Հայաստանը։ Այդ ժամանակ նրանք նույնպես կօգնեն եւ զենքով եւ ամեն ինչով եւ պատրաստ կլինեք երրորդի պիկի ժամանակ։ Իսկ եթե ոչ թուրքն ու ազերին երկու կողմից ոչնչացնելու են, որից հետո բերելու են, ինչպես նշեցի, արտասահմանյան հայերին, լսնեն այստեղ, ինչպես նաև քրդացած հայերին, դրա համար խելքները թավաքեք, գլուխները, եւ նաև այս մարդկանց եւ հայկական ուժեր, մի մասն էլ ռուսերեն են անդադ խոսում ռուսական աուդիտորիայի համար, կարծես 30 տարի առաջ Ռուսաստան գնացածները հայերեն չգիտեն եւ պետք է ռուսերեն խոսեն, որ այնտեղի հայերը հասկանան։ Եթե հայերը հայերեն չպետք է հասկանան, օրինակ ես չեմ օգտագործում համաշխարհային բառեր, չեմ օգտագործում դժվար բառեր, միայն ամենահեշտ բառերով եմ այս ամենը ներկայացնում նրա համար, որբիսի նաեւ ամերիկահայ, ֆրանսիահայ հնուց գնացած հայերը ինչ որ ձևով նույնպես այս ամենը հասկանան, բայց ոչ նրա համար, որ օրինակի համար Բևերը ռուսերեն հաղորդումներ ունի եւ Ռուսաստանից որպեսի ռուսները, ռուսահայերը այնտեղ հասկանան, դա ընդհանրապես անընդունելի է։ Եթե Ռուսաստանում հայեր կան, ուրեմն հայերը պետք է հասկանան, եթե ոչ, ապա նրանք ռուսացած հայերը արդեն մեզ պետք է չեն, եթե նրանք իրենց մայրենի լեզուն ընդունել են ռուսերենը։ Լեզուն է այստեղ կարևորը, ոչ թե կրոնը, կրոնը դա սուտ ձև է մարդկանց ստրկացնելու, իսկ լեզուն է դա, որը կապում է ազգին իրար հետ։ Եվ չմոռանաք նաև, որ այստեղ էթնոսի հարց է, հայերը առաջացել են այստեղ, և չմոռանաք, որ էթնոսն է ամենակարևորը, ոչ թե ամենակարևորն է, որ որ երկրում եք և ինչպես եք ապրում։ Միևնույն դեպքում կարող եք նաև լինել գնչուի կարգավիճակով, օրինակի համար արտասահմանում եք, հայեք, չունեք արտասահմանյան անձնագիր, ժամանակավոր եք կամ հիմնական գրանցում ունեք, բայց հայկական անձնագրի ժամկետը վերացավ և Հայաստան չեղավ, որտեղ Թուրքիայի գնալու առանց ամաչելու նոր անձնագիր ստանալու կամ Ադրբեջան, դրա համար խելքներդ բոլոր աշխարհի 36 միլիոն հայերդ, նույնիսկ քրդացած հայերդ, բոլոր խելքներդ գլուխներդ հավաքեք, հավաքեք և ճիշտը խոսեք ազգի հետ, ազգի հետ չի կարելի կեղծել, ազգին չի կարելի խաբել։ Այսօր Հայաստանից գողացվել է 4 տրիլիոն գումար, առանց այդ 4 տրիլիոն գումարի ազգը հնարավոր չէ, որպեսի դուրս գա միջազգային ասպարես, դրա համար պետք է ոչնչացվեն այդ լկտիները և այդ գումարների մի մասը, որոնք դեռ մնացել են, բոլորը վերադարձվի Հայաստան, ոչ թե Նիկոլի ձևով, այլ այդ բոլորին Երևանի կենտրոնական հրապարակում, Հանրապետության հրապարակում բոլորին պետք է գնդակահարվի, գնդակահարվի աշխարհի առաջ, որպեսզի աշխարհը տեսնի, որ հայերը նույնպես ունեն պատիվ և ավելի բարձր է ազգի պատիվը, քան ամեն ինչ։ Եթե մենք վերցնում ենք տիեզերքը աշխարհը, ամենից թանկը դա ոչինչն է, որը ստեղծել է ամեն ինչ, և ոչինչ մենք չենք կարող ստեղծել և ունենալ, դա մի երևույթ է, որը ձեզ համար այժմ չի ներկայացվի։
իսկ երկիր մոլորակում ապրելու համար ամենակարևորը դա ազգի արժանապատվությունն է, ոչ թե մարդու, այլ ազգի արժանապատվությունը, հետո էթնիկ հողը և երրորդ տեղում ազգը, դրա համար արժանապատվությունը ոտնահարվել է այդ 4 լկտի տականք ղեկավարների երեսից, նախ ձեռք բերեք արժանապատվությունը, ոչնչացնելով նրանց, հետո պայքարեք էթնիկ հողի համար, հետո ազգին միավորեք. Սա է ամենակարևորը. Եվ մեկ խափի, ընդհանրապես մեկ խափի ազգին, եթե անգլոսաքսերը ասել են, որ մենք պետք է դառնանք Չինաստանի տերը, ասեք պետք է դառնանք Չինաստանի տերը. Եվ որ ասել են, որ մեզ պետք է կանգնած ոչնչացնեն, ասեք, որ ազգը տեղյակ լինի դրան, մեկ խափի, եւ մեկ խափի թե ռուսները իրենք են ցանկացել Արցախը տալ, քանի որ նրանք այս ճանապարով եւ մեզ ՉՄՕ-ի տեղ դրած այս ճանապարով ցանկանում են ունենալ ցամաքային ճանապարհ, քանի որ Իրանը, ռուսները լավ հասկանալով, որ Ամերիկան Իրանին երբ որ հրահանգեց, Իրանը չի թողնի ռուսներին, իսկ սա ռուսների, ազերիների միակ ճանապարհն է Թուրքիայով դուրս գալ ցամաքային տարածություն։ Եվ ռուսամետները, եւ ամերիկամետները մեկ խափի։ Ես այստեղ այս մասում եւ ընդհանրապես չեմ խափում։ Եվ այստեղ ես ասում եմ նա, որ հնարավոր է, եթե դուք ոտքի չկանգնեք, զենք չգնեք, չոչնչացնեք Նիկոլականներին, չստեղծեք թեկուս Արամ անունով ինչ-որ մեկը և ամբողջ հայերը միավորվելով Նիկոլականներին չոչնչացնեք, ռուսական բազաները և ամեն ինչ Հայաստանից դուրս չհրավիրեք, ոչ մի անգլոսաքսեր ձեզ չեն էլ օգնելու, ոչնչանալու եք հետագայում բերելու են այստեղ։ Ես դա ասում եմ 143-ին նոր աշխարհի ծրագրի վերջին իրենց կատարած հավաքից հետո հայտարարությանը։ Եվ այստեղ ես ձեզ չեմ խափում։ Դրա համար խելքներդ հավաքեք, գլուխները, դուք չեք լինելու, Հայաստանը լինելու է, դուք չեք լինելու, եթե դուք այսօր ոտքի չկանգնեք։ Դրա համար և Բևերը և հայկական այլ ուժեր, թե Ռուսաստանում են, թե որտեղ են, Պուտինը էստեղ գնաց, Պուտինն էս ասեց, Բայդենն էս ասեց, Ալիևը էսպես ասեց, սրան չպատասխանեցին, այդ փոքրիկ խաղերը թողեք, այսինքն սա մի տխրահարճակ թաղում է, որի ժամանակ հնարավոր է մահացածը ոտքի կանգնի, դա Հայաստանն է, և մտածեք, թե ինչպես ոտքի կանգնի, թե Պուտինը գնաց ընտեղը, թե Բայդենը սա ասաց, այդ ամենը թարգեք, ասեք միայն նա ինչը կարևոր է։ Եվ այստեղ մի մասը ձեր կփախչի Վրաստան, ինչ-որ մի 100-200 հազար մարդ կպրկվի, մնացածին կոչնչացնեն, եթե այսօր պիկը մոտ է արդեն, ես ձեզ օգոստոսին եմ ասել, որ օգոստոսին դա կատարեք ամենաուշս, իսկ սեպտեմբերին սկսվելու է արդեն այդ ամենը, դեռ կես ամիս, մինչև մեկ ու կես ամիս ժամանակ ունեք փրկելու երկիրը այդ տականքներից, և այդ ոստիկան-մոստիկան կոչվածներին բոլորին ոչնչացնելու են, բոլորը այդ նարկաման ոստիկաններով, բոլորը քրտները, գլուխները հավաքեք, և մի խափեք, ընդհանրապես մի խափեք, Հայաստանում 80-ից 100 դոլարանոց մարդիկ չեն կարող գոյատևել, և մեկ խափի, որ դրանով ազգը կարող է ապրել, ազգը ծաղկել, ազգին ոչնչացրել եք, և ազգը այսօր ինքը պետք է կանգնի ոտքի, ինքը պետք է պահանջի իր իրավունքները, իր գումարները, իրենից թալանածը, իրենից 30 տարիներում ամեն ինչը վերցրածը բոլորին ոչնչացնի և ազգը իրեն փրկի։ Իսկ եթե չէ, այդ 2.5 միլիոնից մի քանի 100 հազար կփախչեն այստեղ, մի քիչ այստեղ, եթե հնարավոր լինի, չփակեն այստեղ, իսկ մնացածը կոչնչանա, կբերեն մոտարապես 2 միլիոն հայ կլսեն այստեղ եւ այդքանը։ Այսքանը եւ հասկացեք, եւ բոլորիդ մեկ խափի ազգին։